Դեռևս 2018 թվականի դեկտեմբեր ամսին հանրային քննարկման ներկայացված Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն ռազմավարության և դրա իրականացման 2019-22 թվականների միջոցառումների ծրագրի նախագծի մասին քաղաքացիական հասարակության շրջանում ակտիվ քննարկումներ եղան։ Մենք պլանավորեցինք և կազմակերպեցինք Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն ռազմավարությունը միջազգային փորձի ներքո ԿԿ և կառավարություն փորձագիտական համաժողովը, որի շրջանակներում հրավիրված էին նաև միջազգային փորձագետներ, ազգային փորձագետներ, կառավարության համապատասխան մարմինների ներկայացուցիչներ, թիմերի և մասնավոր հատվածի ներկայացուցիչներ, քաղաքացիական հասարակության մասնագիտացված կազմակերպությունների ներկայացուցիչներ և ԶԼՄ-ներ։ Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող կառուցողական երկխոսության հանձնարարություն ծրագրի շրջանակում իրավաբանների հայկական ասոցիացիան, Հայաստանի քաղաքասարակության կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիայի, արդարադատության նախարարության և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ու միջազգային մասնավոր ձեռնարկությունների կենտրոնի համագործակցությամբ ապրիլի 17-ին և 18-ին Երևանում կազմակերպեց Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն ռազմավարությունը միջազգային լույսի ներքո թեմայով «Կառավարություն, քաղաքացիական հասարակություն, փորձագիտական միջազգային համաժողովը»։ Համաժողովին Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտայսկին ողջույնի իր խոսքում նշեց, որ կոռուպցիայի դեմ պայքարում Հայաստանում տեսանելի արդյունքներ կան։ Armenia, for people like me, is a different country today than it was. Ինչպես մարդկանց համար Հայաստանն այսօր այլ երկիր է, քան եղել է 1 տարի առաջ։ Սա մի բան է, որով կարող եք հպարտանալ, եւ ոչ միայն կառավարությունը։ Քանի որ իմ կարծիքով սրա մասին երազել է ողջ հայությունը։ But as some cases, including cases of high-level officials in one of the ministries, show. Բայց ինչպես պաշտոնատար անձանց հետ կապված որոշ դեպքերն են ցույց տալիս, կոռուպցիոն ռիսկերը մնայուն են. Այսպիսով պատրաստ եղեք երկար պայքարի, Եվրոպական միությունը մշտապես պատրաստ է աջակցություն ցուցաբերել Հայաստանին։ Whatever you need to make your efforts successful, we will be ready to support you. Նախորդ տարվա ընթացքում Հայաստանում կոռուպցիայի դեմ քրեայ իրավական պայքարի արդյունքը աննախադեպ է եղել Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության կտրվածքով։ Համաժողովին հայտարարեց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Դժվար է գերագնահատել համաժողովի նշանակությունը, ինչը պայմանավորված է այն հանգամանքով, որ պետական համակարգ քաղաքացիական հասարակություն ձևաչափով միջազգային փորձագետների ներգրավմամբ քննարկման առարկա է դարձվում Հայաստանի Հանրապետության, իբրև սոցիալական, իրավական և ժողովրդավարական երկրի զարգացման համար անկյունակարային նշանակություն ունեցող հակակոռուպցիոն մշակվող ռազմավարության առաջնահերթությունները։ Այդ չարիքի դեմ պայքարն առավել արդյունավետ դարձնելու խնդիրը։ It's a time when Armenia, as the ambassador Shvetayas mentioned, has actually showed real commitment through action on anti-corruption front. Այժմ Հայաստանում արագ միջակայություններից պետք է անցնել հերանկարային մտածելակերպին, առայն թե ինչպիսին պետք է լինի հակակոռուպցիոն ռազմավարությունը, ինչպիսի ինստիտուցիոնալ կառույցներ պետք է լինեն եւ ընդհանրապես հասարակությունում ինչ փոփոխություններ պետք է տեղի ունենան, որպեսզի կոռուպցիան նվազի։ Anti-corruption strategy should look for the country, what institutional arrangements should be in place, and what changes in the society need to occur. Մենք չենք ասում արմատախիլ անել, որովհետև չկա մի երկիր աշխարհում, որտեղ կոռուպցիան արմատախիլ արված լինի։ Բոլոր շահագրգիր դերակատարները հավաքվել էին միտեղ և մենք քննարկեցինք և ռազմավարությունը կամ ռազմավարության այն տեսլականը, որ պետք է լինի այդ ռազմավարության հիմքում, կառուցել երջանիկ, ներդաշնակ և կոռուպցիայի ձեռք հասարակություն, ինչպես նաև տարբեր ինստիտուտներ քննարկվեցին, որոնք ընկած են լինելու ռազմավարության հիմքում, այնպիսիք ինչպիսիք գողացված ակտիվների վերադարձը, ինստիտուցիոնալ հակակոռուպցիոն համակարգի ստեղծման խնդիրները և նաև տրադիցիոն երեկողություններով հակակոռուպցիոն կրթություն, կոռուպցիայի կանխարգելում և պատժի անխուսափելիության ապահովում։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյանի խոսքով, հեղափոխությունն ինքը տալիս է կոռուպցիայի դեմ պայքարում
Հայաստանի կառավարությունը դրած ջանքերի այն գնահատականը, որը քաղաքական կամքի բացակայությունն է եղել։ 2003 թվականից մեր ունեցած 3 տարբեր թղթերը, ռազմավարությունները, դրանց իրականացումը իրենք ակնհայտորեն չէին հասնում որևէ փոփոխության, որևէ դրական փոփոխության եւ պետության զարդումը, անհանդուրժողականությունը, կոռուպցիայի նկատմամբ, անպատժելիությունը, սոցիալական անարդարություն, այդ բոլորը պարզապես ինչ-որ պահի հագեցրեցին հասարակությանը և նա դիմեց այդ քայլերին։ Համաժողովին բուրն քննարկում ծավալվեց հակակոռուպցիոն անկախ մարմնի վերաբերյալ։ Հակակոռուպցիոն պայքարում հաջողել են այն երկրները, որտեղ գործում է անկախ և արդյունավետ հակակոռուպցիոն մարմին, իսկ հանրության կողմից կոռուպցիայի հանդեպ զրո հանդուրժողականություն է դրսևորվում։ Նման կարծիք հայտնեց Այդա Արությունովան, ով Սինգապուրում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հանրային ծառայության արդյունավետության բարելավման գլոբալ կենտրոնի կոռուպցիայի դեմ պայքարը խաղաղության և ներառական հասարակությունների համար ծրագրի ղեկավարն է։ Նրա խոսքով Հայաստանում այժմ շատ մարմիններ են զբաղվում կոռուպցիայի դեմ պայքարով։ Անհրաժեշտ է հասկանալ, թե որքանով է համակարգված նրանց աշխատանքը, իմանալ, թե ով ինչով է զբաղվում։ Արդյոք կա կրթություն նրանց գործառույթներում և կարիք կա արդյոք ունենալու մեկ ընդհանուր հետաքննական մարմին, թե ոչ։ Multi-stakeholder discussion and consensus. Հակակոռուպցիոն անկախ մարմնի ստեղծմանը պետք է շատ զգույշ մոտենալ, որոշել դրա գործառույթները, թե ով պետք է այն կառավարի եւ այլն։ Սա ասաց ՄԱԿ-ի զարգացման գլոբալ ծրագրի հակակոռուպցիոն խորհրդական, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի Սինգապուրի գլոբալ կենտրոնը ներկայացնող Անգա Թիմիլսինան։ And if I were you, you know, the thinking should be something like this. Եթե ես ձեր փոխարեն լինեի, կմտածեի հետևյալ կերպ. ունենալ մեկ, թե երկու անկախ մարմին։ Եթե ուզում եք մեկը, այն պետք է շատ բարձր մակարդակի լինի, ունենա 3 առանձին բաժին՝ կանխարգելման, հետաքննչական, կրթական և իրազեկության։ Ռեսուրսները հավասար պետք է բաշխվեն, յուրաքանչյուրին 33%։ Եվ ամենից կարևոր է այն մարդը, ով պետք է կանխարգելմամբ զբաղվի։ Պետք է լրիվ ուրիշ հատկություններ ունենա, քան հետապնդողը։ Հայաստանի քաղաքացիական կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիայի կառավարման խորհրդի նախագահ Արկադի Սահակյանն արձանագրեց. Երկու օրում շատ հարցեր քննարկվեցին։ Կարելի է վստահաբար ասել, կոնսենսուալ որոշումների արդյունքներ գրանցվեցին։ Մենք այստեղ տեսանք շատ կողմնակիցներ, հատկապես ունիվերսալ մարմնի նկատմամբ, այսինքն ջատագովներ, ովքեր որ իրենց միտում ունեն դեպի ունիվերսալ մարմնի ստեղծմանը, դա նշանակում է, որ մեր ռազմավարությանը, մեր տեսլականին նոր միսու արյուն տրվեց, ավելի ուժեղ, ավելի լուրջ ջանքեր գործադրել, որպեսզի կարողանանք այն լայն հասարակության ուրեմն պահանջը մենք կարողանանք կատարենք եւ վերջում ունենանք իսկապես անկախ, իսկապես իրավականորեն ամրապնդված եւ մասնագիտացված կառույց։ Ցանկացած երկրում հակակոռուպցիոն պայքար տանելիս կարեւոր է, որ հասարակությունը վստահի կառավարությանը, իսկ կառավարությունը գործի առավելագույնս թափանցիկ։ Այս կարծիքը հայտնեց Լատվիայի հակակոռուպցիոն մարմնի նախկին ղեկավար Յարոսլավ Սիլչենոքսը։ Обществом и государством тоже бывает недоверие, и тогда начинается «одолжи мне, одолжи мне». Կառավարության և հասարակության միջև լինում է անվստահություն, և այդ ժամանակ պաշտոնատար անձիկ սկսում են հասարակությունից գումար պահանջել հարկերի տեսքով։ Բայց եթե չկա վստահություն, հասարակությունն այդ դեպքում ասում է՝ «գողեր են, փողերը չեն օգտագործվում ըստ նշանակության»։ Երբ մենք իմանում ենք կառավարության ներկայացուցիչների կենսագրությունն ամբողջությամբ, սկսած մանկապարտեզից, դպրոցից և այլն, ապա դա այլ կերպ ենք սկսում ընդունել։ Յուրաքանչյուր երկրի համար թալանված ակտիվների վերադարձի արդյունավետ կազմակերպման իրականացման թե գործիքակազմն է տարբեր, թե ժամանակահատվածը։ Հաջողելու համար երկիրը պետք է ներդնի իրավական գործիքներ, ինստիտուցիոնալ և որոշ գործառնական համաձայնություններ, ինչպես նաև քաղաքական կամք և քաղաքականություններ դա անելու համար։ The process needs really support at a high level. Կարիք կա աջակցելու այս գործընթացին բարձր մակարդակով, ինչպես նաև ինստիտուցիոնալ և գործառնական կարողություններ այս հարցով զբաղվելու համար։ Հեշտ չէ երկրի համար սկսել անել սա, եթե նրանք այս դաշտում շատ փորձ չեն ունեցել, բայց սա մի բան է, որի վրա կարելի է հաջող կերպով աշխատել և սկսել կառուցել այդ կարողությունները, ավելի շատ շեշտ և ռեսուրսներ ներդնել ներգրավված հաստատությունների մեջ, ինչպես նաև ստեղծել ինչ-որ օպերատիվ խումբ կամ հաստատություններ երկրում համագործակցության համար, և ավելի լավ համագործակցել այլ երկրների հետ։
or institutions for cooperation in the country and have better cooperation with other countries. Արդարադատության նախարարի տեղակալ Տիգրան Խաչիկյանը համաժողովի փակման ժամանակ շնորհակալություն հայտնեց արդյունավետ քննարկումների, գնահատականների ու արվազդատողությունների համար, նշելով դրանց կարևորության մասին։ Նրա խոսքով երկրում կոռուպցիայի դեմ պայքարը լինելու է հետևողական բոլոր կորցիկների կիրառմամբ։ Փոխնախարարը վերահաստատեց նախարարության հանձնարարությունը Հայաստանի քաղաքասարակության կազմակերպությունների հետ համագործակցելու հարցում։ Ցանկացած դատողություն կամ առաջարկություն ընդունվելու է կամ մերժվելու է համարժեք գաղափարական ելակետերով, որ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների համար պարզ լինի, խոսքն ինչի մասին է, ինչու է մերժվում այս կամ այն առաջարկը կամ ինչու է առհասարակ ընդունվում։ Հայաստանում Եվրոպական Միության Պատվիրակության Համագործակցության բաժնի ղեկավարի տեղակալ Գրիգորի Ցուրիցը նշեց, որ Եվրամիության կողմից գնահատվում է տարբեր շահագրգիռ կողմերի մասնակցությամբ նման միջոցառման կազմակերպումը։ Hopefully have been beneficial also for our colleagues in the Հուսով ենք քննարկումը շատ պիտանի էր նաև կառավարության համար, եւ այս երկու օրվա քննարկումներից շատ պիտանի բաներ կտանեն։ Իմ խոսքն է Եվրամիության կողմից, որ մենք պատրաստ ենք սատարել Հայաստանի կառավարությանն ու քաղաքասարակությանը եւ մյուս դերակատարներին, ովքեր մտադիր են հակակորրուպցիոն պայքարն առաջ տանել։ Համաժողովին քննարկված ու ամփոփված արդյունքները կներկայացվեն Հայաստանի Հանրապետության կառավարությանն ու շահագրգիռ բոլոր կազմակերպություններին։ Կարեն Զադոյանի խոսքով համաժողովը հաջողեց, որովհետև բոլոր դերակատարները հնարավորություն ունեցան անկաշկանդ ներկայացնել իրենց տեսակետները, իսկ կառավարությունը պետք է ականջալուր լինի այդ փորձագիտական հանձնաժողովի արդյունքներին։ Պետք է ունենան ռազմավարություն, որը իրականանալի պետք է լինի եւ արտահայտի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սպասելիքները, պետք է ունենանք ինստիտուցիոնալ համակարգ, որը պետք է հիմնված լինի միջազգային փորձի հիման վրա, բայց այն պետք է լինի հայկական հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգը։ Կարող եմ նաև եզրակացնել, որ նույն ինստիտուցիոնալ համակարգի բաղադրիչները պետք է լինեն անկախ հակակոռուպցիոն ունիվերսալ մարմինը, ինչպես նաև դատախազության մասնագիտացված կառույցը եւ կոռուպցիոն գործեր քննող դատարանները։ Հակակոռուպցիոն ռազմավարությունը հաջողելու համար պետք է համախմբել բոլոր դերակատարների ջանքերը, այն պետք է ընդունվի մասնակիտական եւ հանրային բարձր կոնսենսուսի հիման վրա։ Իսկ հակակոռուպցիոն ռազմավարությունը հաջողելու համար քաղաքացիները եւս պետք է իրենց դերակատարությունն ունենան ու օգնեն կառավարությանը։ Իրավաբանների հայկական ասոցիացիան եւ Հայաստանի քաղաքասարակության կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիան հանձնարարեն իրենց ջանքերը ուղղել Հայաստանում երջանիկ, ներդաշնակ եւ կոռուպցիայի ձեռք հասարակության կառուցմանը։